Նախ հարգելի գործընկերներ, մենք ներկայացրեցինք 2026 թվականի հունիսի 7-ի ազգային ժողովի ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու դիմում։ Նշված դիմումի շրջանակներում ներկայացրել ենք այն մասշտաբային ընտրախախտումները, որոնք տեղի են ունեցել նախքան քվեարկության օրը, ինչպես նաև քվեարկության օրը ևս։ Մենք հատկապես նաև շեշտադրել ենք այն բոլոր ռեպրեսիվ գործողությունները, որոնք տեղի են ունեցել, վարչական ռեսուրսի չարաշահումները, ատելության խոսքը ևս։ Ուզում եմ մի կարևոր հանգամանք բացահայտեմ ձեզ, որ այս ժամանակահատվածում հատուկ առանձին անդրադարձ չենք կատարում։ Մեր կողմից ներկայացվել էր մի քանի դիմումներ կենտրոնական ընտրական հանձնաժողովին, թե ատելության խոսքի վերաբերյալ, թե վարչական ռեսուրսի չարաշահման վերաբերյալ։ Մենք դրանց հետ կապված ստացել էինք կենտրոնական ընտրական հանձնաժողովի մի կողմից անգործությունը, մի կողմից մերժումը։ Դրանք բոլորը բողոքարկվել էին վարչական դատարան եւ մենք ունենք նաեւ վարչական դատարանի վճիռներ, որոնցով այս խնդիրները արձանագրված են։ Այսինքն սա ոչ միայն մեր կողմից գնահատողական դատողություններն են, այլ սա նաեւ դատական ակտերով հստակ արձանագրված հանգամանք։ Վերաքվեարկության անհրաժեշտության վերաբերյալ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընտրության արդյունքները անվավեր ճանաչելու դիմումը քննարկելու ընթացքում պարտավոր է նաև անդրադարձ կատարի վերաքվեարկության հանգամանքին, որը նաև մենք ներկայացրել ենք մեր կողմից մուտքագրված այլևս դիմումի շրջանակներում։ Վերաքվեարկության հիմքերը շատ հստակ են։ Եթե անվավեր ճանաչված այդ ընտրական տեղամասերի արդյունքները ազդեցություն են գործում ընտրության արդյունքների վրա, ապա պարտադիր է այդտեղ վերաքվեարկության հանգամանքը։ Պարտավոր է կենտրոնական ընտրական հանձնաժողովը նշվածը կազմակերպել։ Ասեմ ավելին, այստեղ մեծ հարց է, արդյոք միայն այդ երկու ընտրական տեղամասերում, թե մի շարք այլ ընտրական տեղամասերում ևս։ Մեր կողմից ներկայացված ընտրության արդյունքների անվավեր ճանաչելու հիմքերի մեջ է նաև մի շատ կարևոր հանգամանք։ Հարգելի գործընկերներ, ընտրություններին մասնակցած մեր հայրենակիցներից 100,000-ի ձայները 100,000 կլորացնում են գործընկերներ, ձայները ոչ թե անձնագրի պատշաճ կերպով աշխատանքի արդյունքում են ձևավորվել, այլ մասնագետի կողմից մուտքագրման եղանակով լրացնելու։ Սա արդյոք խնդիր է։ Այո, որովհետև կարգը այնպիսին է, որ անձնագիրը պետք է համապատասխան վերիֆիկացումը անցնելու պայմաններում պատշաճ լինի։ Եթե պատշաճ չի լինում, սա խնդիր է, թե ոչ, այո, խնդիր է։ Ծավալն էլ կազմում է շուրջ 100,000, որից 16-ից 17,000-ը այսպես կոչված, նաև հենց կենտրոնական ընտրական հանձնաժողովից էր այդ դիրքորոշումը, գաղտնի ցուցակներ կոչվածը, այսինքն զինծառայողների կողմից քվեարկություն։ Արդյոք այս վիճակագրական տվյալը ևս էական նշանակություն ունի, միանշանակ։ Կներեք ավարտեմ, 17,000 քվեաթերթիկ շուրջ անվավեր է ճանաչվել։ Կարող եմ ասել, թե ինչն է դրա պատճառը։ 2026 թվականի ապրիլ ամսին, երբ 24-ժամյա ռեժիմով ամեն կերպ փորձեցին զրկել ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքին Սամվել Կարապետյանի անունը եւ ազգանունը օգտագործելու հնարավորությունից, մեկ այլ փոփոխություն ևս արեցին, որը վերաբերում էր հենց անվավեր ճանաչելու, այսպես ասած, կառուցակարգին։ Դրա հետևանքը մենք տեսանք։ Հենց դրա համար է նույն Վենետիկի հանձնաժողովը այդքան միշտ պնդում, որ ընտրություններից շաբաթներ առաջ չի կարելի նման գործողություն անել։ Արեցին, հետևանքը 17,000 անվավեր քվեաթերթիկ։ Ես գիտեք, դրան հեսա կանդրադառնանք, թե ինչ աստիճան տեխնիկական նաև հարցերն են, բայց փաստը նա է, որ նախորդող բոլոր ընտրություններին 4-ից 5,000 անվավեր քվեաթերթիկը այլևս վերածվել է 17,000-ի։ Մյուս հանգամանքը ՆԳՆ-ի ոստիկանության ծառայողների կողմից շուրջ 5,000 մեր հայրենակիցների դիմումները ընտրական տեղամասի փոփոխության վերաբերյալ մերժվել են։ Այս թվերի համակցությունը, որ հիմա դուք բոլորը դիտարկեք այն մթնոլորտի, այն չարամիտ մթնոլորտի պայմաններում, որտեղ նույնիսկ ԵԱԿ ժմիգի կողմից արձանագրվում է, որ վարչական ռեսուրսի չարաշահման դեպքեր եղել են, որ տարբերակված մոտեցում, ռեպրեսիվ քրեական հետապնդումներ եղել են, այս ամենի հետ մեկտեղ դուք պարզապես այլ հետևության, քան որ այս ընտրությունների արդյունքները պետք է անվավեր ճանաչվեն, դուք այլ հետևության չեք գա։